հերոս տադետողներ, մենք արդեն հյուրասրահում ենք և պիտի սիրով ներկայացնենք մեր հյուրերին։ Մեր տաղավարում է Վանաձորի Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի դասախոս, ինչպես նաև օպերային երգիչ, Ոյս երգի ստուդիայի հիմնադիր և ղեկավար Վարազդատ Հովանիսյանը և Սաներ Լիլիթ Բադալյանը և Էլեն Ավաքյանը, բարի լույս։ Բարի լույս, բարի ողջույններ։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ է, պարոն Ամասյան, սկսենք ձեզնից, Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի դասախոս եք, ինչպես նաև օպերային երգիչ և ինչպես սկսվեց ձեր անցած ճանապարհը և որ տարիքից սկսեցիք երգել և զբաղվել երաժշտությամբ։ Քանի որ մի ամսի ակար Ռաֆայել ջան, ուրեմն թույլ տվեք շնորհավորենք մեր մայրերին, քույրերին, ցանկանանք խաղաղ երգինք և ցանկանանք անսահման ժպիտ և երջանկության արդյունքներ, տխրությունից հեռու մնանք, եթե կարելի է, իսկ իմ սկսելը պետք է պատկերացնենք, երևի ըստ պատմածի, որ դեռ ես չեմ պատկերացի, որ երգում եմ այդ ժամանակվանից, ընդունվել եմ այն ժամանակ Թավրիզյանի երաժշտական ուսումնարան, զուգահեռ մանկավարժականի երգերաշտության բաժին, հետո տեղափոխվել եմ կոնսերվատորիա, ուսումնարանում Տերենիկ Գևորգյանի դասարանում, կոնսերվատորիայում Վալերի Հարությունովի երջանկայի շատակ, որ շատ ափսոսում եմ, որ իսպայն մեզ հետ չի, այնուհետև Օպերային թատրոն, զուգահեռ Բաբաջանյանի անվան երաժշտության մանկավարժական ուսումնարանում որպես դասախոս, հետո կյանքը ստիպեց տեղափոխեցի Եվրոպա, ընդեր ընդունվեցի Թուլոնի Օպերային թատրոն 2013-14 թվականի համար, հետո պայմանները ստիպեցին, որ պետք է գամ Հայաստան, Վանաձոր, վերադարձա Վանաձոր, իմ հարազատ արդենիս քոլեջ, որպես դասախոս Էլինի, Լիլիթի, Լաուրիկի, Հարամայսը և Թերեզը, իմ Ոյս երգի ստուդիայի հիմնական երեխաներն են, և իրենց հետ աշխատեցի ահագին ժամանակ, հետո 18 թվականին որոշեցինք հիմնենք Ոյս երգի ստուդիան, մինչև այդ դուրս էին գալ հենց այդ անունի տակ ու չփոխեցինք անունը, հիմա ունենք 31 աշակերտ, ու շնորհակալ ենք երեխաներին, կարողացա հակերտ ներկայացնել։ Այո, հրաշալի, և Ոյս երգի ստուդիան արդեն նշեցիք, որ 2018 թվականից կարծում է, խոսենք հաջողությունների մասին, ինչ եք հասցրել այս ընթացքում, արձանագրել մրցույթներ, փառատոններ։ Ռաֆայել ջան, անհամեստություն չլինի, հաջողությունները շատ մեծ են, Հայաստանում երևույթը չկա մի միջազգային փառատոն, որտեղ որ մեր մասնակցությունը չունենանք ու որտեղ որ միանշանակ մեր գրամպրին առաջի կարգ, երկրորդ կարգ, օրինակ անցած տարի ինչքան էլ որ մեր համար շատ վատ տարի էր, այսպես կարող ենք ասել, բայց ունեցանք օնլայն տարբերակով Art Music-ում 13 մասնակից 13 մրցանակային տեղ, Էլենը մասնակցեց Անգլիայում այդ օնլայն տարբերակով մրցույթին, դրա մասին կթողենք ինքը խոսի, ուղղակի ես ասեմ, առաջի կարգի մրցանակ ունեցավ, իսկ ընդհանուր եթե չխափեմ, այս տարիների ընթացքում մոտ 100-ից ավել մրցանակ ունենք արդեն մրցանակային տեղերով, այսպես հիմա հիմնել ենք 4-7 տարեկան փոքրիկների խումբ, բնականաբար դասատուն ես եմ, իսկ ինձ օգնում են Էլենն ու Լիլիթը, որովհետև դասերը անցնում են խաղերի, բարերի, որպեսզի երեխաները չձանձրանան, իհարկե ամենակարևորը երգելու առաջիսկ պայմանները կարևորելով։ Հատ լավ հարցը, Էլեն ջան, ինչպես ստացվեց, որ երգի հաճախեցիք արդեն և ինչ է տվել ձեզ Ոյս երգի ստուդիան և տալիս
Ոչ երկիստության, ես հաճախել եմ 7 տարեկանից եւ մինչեւ հիմա գնում եմ։ Սկզբից դեռ երկը իմ առօրյան չէր, բայց հետո դա իմ ինձ համար որպես մասնագիտություն դարձավ։ Եվ ոչ երկիստության հաճախելով ես շատ նոր ընկերներ ձեռք բերեցի, շփվեցի բարձր մակարդակի մարդկանց հետ եւ այդ ամենը շնորհիվ ընկեր Հովանեսյանի։ Որոշումը ինչպես ծնվեց գնալ։ Որոշումը այդ ուղությամբ։ Որոշումը եղել է դպրոցում, երբ որ փոքրիկ միջոցառում էր եւ ես պետք է երգեի, մենք դիմեցինք ընկեր Հովանեսյանին եւ հետո արդեն որոշեցի գնամ երգի, հաճախեմ երգին։ Լիլի Ջանա, դուք ինչ կարող եք ասել։ Շարունակեք երգով, ուզում եք դառնալ երգչուհի եւ ի՞նչ է դա համար երաժշտությունը։ Երգի սկսել եմ հաճախել 5.5 գրեթե 6 տարեկանից։ Այդ ժամանակ դեռ ավելի գնում էի 6 տարեկանում դեռ չեն Պատկերացնում եմ, որ կհասնեմ այսպիսի հաջողությունների։ Երկը այս երաժշտությունը շատ բան է ինձ տվել։ Ինչպես ասաց Էլենը, նոր ընկերներ, ինչպես նաև մասնակցել եմ տարբեր միջոցառումների, մրցույթների, գրեթե ամեն տարի մասնակցել ենք վերածնոտ միջազգային փառատոնին Գյումրիում, գրավել եմ շատ տեղեր, ու դեռ չեմ որոշել, բայց երևի կշարունակեմ երգի ինձ երգով։ Շատ լավ որոշում է, շարունակական արվեստը։ Կարո՞ղ ես մեկ բառ ասել, օրինակ։ Մեկ բառով չեմ կարող ասել, որովհետև ինքը ընդհանուր շատ մեծ բան է ինձ տվել, բայց երգից նաև հաճախում եմ Դաշնամուրի, ընդեղ նաև դա իմ համար երաժշտության մի մասը։ Իսկ ինչպիսի ուսուցիչ է եւ ինչպիսի ուսուցիչ է ընկեր Հովանեսյանը։ Արդյոք Քրիստե։ Ուսուցիչն եք արդեն։ Դու սկսես։ Ինքը Հովանեսյանը առաջին հերթին մեզ ընկերը։ Բացի ուսուցիչ լինելուց ինքը մեզ հետ խոսում է նաեւ որպես ընկերական։ Այդպես դպրոցի նման չի, որ ուսուցիչ աշակերտ, պետք է լինում խիստ է, պետք լինում բարի է։ Այո, Էլենա, ինչ կարող է ասել։ Ինչպես նշեց Լիթը, ընկեր Հովանեսյանը մեզ հետ և ընկերական է, և ուսուցիչ աշակերտ հարաբերություններով, պետք է լինում խիստ է, պետք է լինում ընկերական է, կարող եմ ասել, որ մենք նրան շատ-շատ ենք սիրում, նա եւ երկը մեր կյանքի մի մասնիկն է։ Փոխադարձ։ Այո։ Շատ լավ, Ռաֆել ջան, կարելի է միջ վերում անել կոնկրետ Էլենի եւ Լիլիթի ընդհանրապես voice երկի ստուդիայի կայացման մեծ գործում ու իմ կյանքում մեծ դեր խաղել եւ խաղում է ընկեր Հովանեսյանը, Հովանեսյան Կարինեն։ Որ վստահ կարող եմ ասել եւ հպարտ կարող եմ ասել, որ մարզի լավագույն դաշնակար ունենալ, լավագույն նվագակցողնա, լավագույն երաժիշտներից է եւ երեխաների երաժիշտ ձևավորելու եւ սխալչի հնչում, որ ասում ենք երաժշտական մասի ղեկավար, մի կոմից նշվում է, պատկերացում է լինում, որ իբր ինչ-որ երաժշտություն ձևավորել եւ այլ, բայց չէ, որպես երաժիշտ, որպես մարդ, երաժիշտ մարդ ձևավորելու ամենամեծ դերը հենց իսկ ընկեր Հովանեսյանն է եւ Լիլիթը սանն էր ընկեր Հովանեսյանի մոտ մանկապարտեզում, ու այսքան փոքրիկ փոքրիկ ապուսի Էլենես եկավ օտարը նման է մայրիկի, ու ես շնորհակալ եմ Աստծուց, որ ունեմ ընկեր Հովանեսյան։ Այո, եւ ողջունենք ընկեր Հովանեսյանին, ով իստում է այս պահին դիտում է հաղորդումը կամ հետագայում կդիտի։ Խոսենք նաեւ հետագա ծրագրերի մասին, ինչ կան առաջիկայում պլանավորված եւ ինչ ծրագրեր։ Ռաֆալ ջան, քանի որ անցած տարին մենք գրեթե տանջվեցինք, որպեսզի հնարավորություն ունենայինք աշխատելու, չնայած այդ պայմաններում նշեցի, որ ահագին հաջողություններ ունեցանք, այսինքն ունեցանք Art Music-ում հաղթանակներ, ունեցանք Մոսկվայում միջազգային փառատոնին հաղթանակ
իհարկե COVID-ի պատճառով չմեկնեցինք Մոսկվա, ունեցանք Անգլիայում հաղթանակի շնորհիվ Էլենի, 19 թվականին Վանաձորում ունեցանք շատ մեծ, շատ կայացած սիրուն համերգ, որը որ վստահաբար կարող եմ ասել, որ պատկերացրեք, որ համերգի սկսելուն պես երևի մոտ 50 մարդ դրսում սպասում էին տոմս չլինելու պատճառով, որի համար ներողություն են խնդրում, ու աստու կամոք, եթե մեր բժիշկներն էլ հաղթարեն COVID-ը, այս տարի անպայման կունենանք այդ համերգից ավելի լավ համերգ, ավելի վստահ, ավելի սիրուն, ավելի ճոխ։ Պատրաստում ենք մրցույթներին, նկարումները նոր ավարտեցինք Art Music-ի Երևանում, չմասնակցեցինք on-line տարբերակով, պատրաստում ենք Ամերիկայում մրցույթի մասնակցենք, Եվրոպայում կմասնակցենք, և եթե հնարավորություն ունենանք, առաջիկան պլաններն այսպիսին են, ունենանք համերգ Ալավերդի քաղաքում, ունենանք համերգ Հրազդան քաղաքում, Ստեփանավան քաղաքում, նախնական փոքր զրույցներ, պայմանավորվածություններ այդպիսին կան, և որտեղ որ քաղաքներ ասեցի, Ալավերդի, կան համերգային, այսինքն շրջան, անցած տարի հասցրեցինք ունենանք փոքր համերգ, այսպես ասած մեզ Աշվետու համերգի նման ջազ սրճարանում, որը որ եթե Վանաձորը իմացավ, որ մենք այդտեղ ենք այդ օրը, այս ձևի, այսինքն կանք չենք առել, պարբերաբար աշխատում ենք, դպրոցը ինքնամաքրման պրոցեսում է, մի քիչ կոպիտ եմ ասում, բայց երեխաները գալի գնում ու ձևավորվել է արդեն իսկ այդ կորիզը, ու կհավաքվեն, ինձ թվում է տարիները մեզ կօգնեն, որ ունենանք արդեն իսկ այն մարդիկ կլինեն դպրոցում, ովքեր որ իրանց կյանքը պատկերացնում են երգարվեստ։ Այն նշեցիք, որ բազմաթիվ մրցույթների եք մասնակցել, կհիշեք որևէ հետաքրքիր դեպ կապված մրցույթի մեկներից առաջ կամ թեկուզ վարժալի դեպ տպավորվել է երեխաների հետ։ Երեխաների հետ ամենա երևի սենց շատ դեպքեր կան, շատ միանշանակ, բայց Լիլիթ ջան, եթե կարելի է քեզ հետ կապվել, Լիլիթը արդեն ծիծաղում է, նույն գնում ենք այդ վերածնուտ միջազգային մրցույթին, քանի որ ճանապարհը տանելու խնդիր կա, Լիլիթին խմացրել են այդ տեղը, որը որ պետք է երեխան սրտխառնով չառաջանա, հասնենք տեղ, դե բնականաբար ձայնավարություն ենք անում, ինչ որ պատրաստում ենք, փորձում ենք ստեղծագործությունները, դե այդ տարի Լիլիթը հանդես էր գալի, չնայած որ բսլիկ էր և ակադեմիական երգեցողության մեջ, և էստրադային երկու ժանրում էր մրցում, ասել ենք տեղ Լիլիթ չկա, անջատվել է երեխը, Լիլիթ ջան, հնար չկա, երեխին ձեն չի անում, փաստորեն այդ տեղի մեջ ինչ որ հանգստաբեր էր բան, Լիլիթը հանգստանում, ճարս կտրած Լիլիթին, ոտ ներքև զարգացրեցինք, ու փառք ասու հաջողությունը լավն է, այդպես կան զվարճալի դեպքի շատ են։ Սանրիտ եմ ուզով հարցնել, բացի երկ երաժշտությունը, որ իհարկե կարծում ձեր կյանքում առաջին տեղում է, այլ նախասիրություններ, այլ հետաքրքրություններ, այլ օրինակ դուք եք։ Երկուսս էլ ավարտել ենք պարվեստը, նախասիրություններից է նաև պարը, ընդհանրապես առօրյայում հիմա, քանի որ երգն է հիմնականը, նաև ինձ համար դաշնամուրը, նաև արդեն պարը, այդ միասին է, այդ բոլորը միասին դարձնում է նախասիրություն, դրանով զբաղվելու առօրյայում։ Հրաշալի է, Էլենա ինչ կարող։ Ես ավարտել եմ պարը, ինչպես նշեց Լիլիթը, ավարտել եմ դաշնամուրը ընկեր Հովանիսյանի մոտ, հիմա հաճախում եմ գեղագիտական, այնտեղ նկարչության և տիկնիկագործության, այո, նվիրվել եք արվեստին։ Խոսենք նաև օպերային երգի, ինչպես նաև դասական երաժշտության մասին, արդյոք այսօրվա օրով ապահով է դասական երաժշտությունը և
հեռանկարներ կան կապվածական իրացյան հետ։ Ռաֆայել ջան, իմանձեց ինձ։ Ընդհանուր առմամբ ձեր պատկերացումը։ Ընդհանուր առմամբ դա շատ երկար կխոսեմ դրա մասին, բայց այսօր երևի համեստություն անեմ եւ երևի մի փոքր ավելի բարի լինեմ։ Որովհետև այսօր ես կասեի բոլոր ճյուղերը երկարվեստում ունենք մեծ խնդիրներ, շատ մեծ խնդիրներ։ Իսկ դասական երկեցողությունը եւ դասական արվեստը ընդհանրապես, ոչ միայն երկեցողությունը, այսօր մեծ պրոբլեմի առաջականաց։ Մեծ պրոբլեմի առաջականաց, որովհետեւ լուրջ ցերենդափոխություն չի կատարում։ Ուսուցման դասընթացը շատ ցածր մակարդակի է բոլոր բողերում, վստահ եմ ասում, եւ միջին մասնագիտական եւ բարձրագույն։ Այսինքն դա նաեւ կապված է երևի թե չքաղաքականացնեմ, բայց պետության հնարավորությունների հետ։ Բայց ինչևիցե կան մարդիկ վստահ են, որոնց ու իրենք յուրերին լուրտ տանում են այդ ինչ որ պետք է անեն, ու կգա ժամանակ, որ կունենանք այն փայլուն երկնակամարը, որը որ ունեցել ենք։ Չնայած մի փառք Աստծո, իմ ընկերները օպերայում ունենք շատ լավ կատարողներ, շատ լավ մարդիկ են, շատ լավ երգիչներ են, հույս ունեմ, որ լավ կլինի, լավատես լինենք, որ Աստված մեզ լավը տա։ Դուք նշեցիք նաև ձեր դասախոսի կոնսերվատորիա մասին, հիշեցիք, եւ ինչ էր նա ձեզ ինչ կարող եք հիշել նրա մասին, որը որ նա ձեզ խորհուրդ էր տալիս, եւ արդյոք նույնը դուք կրկնում եք ձեր երեխաների նկատմամբ։ Ռաֆայել ջան, հպարտորին ասեմ, որ ես Վավերի Հարությունովի դպրոցի շարունակողն եմ եւ կրողն եմ, հպարտորին, որովհետեւ եզակիներից էր աշխարում իր դասավանդմամբ։ Իհարկե Վավերի Հարությունովի առաջ խնդիրը մարդ որակ ստեղծելն էր, այսինքն եթե դասանում կայինք 20-ից ավել տղաներ, առաջ խնդիրը մարդ որակն էր, իսկ մասնագիտական առումով երևի թե ոնց ասեմ, խոսքեր չկա, որ կարողանան բնութագրել Վալերի Հարությունովի տված դպրոցը։ Միանշանակ դպրոցի կրողն եմ, առաջարկ Վավիրա մահվանից հետո կոնսերվատորիայում իրադասարանը ես շարունակեմ պարապեմ, իհարկե չգիտեմ, պայմանները նաև երևի չթողեցին, որ այդ գործը ես շարունակեմ կոնսերվատորիան։ Բնականաբար այն խիստ մասնագիտական գիտելիքը, որ ստացել եմ, փորձում ենք փոխանցել մեր երեխաներին, այն կրիվտվող կերպարը, որը որ պետք է ունենանք արվեստում, փորձում ենք փոխանցել մեր երեխաներին, այն դասիրակությունը, այն կուլտուրան, սահմանափակ չեն երեխաներս, չեն կարա վատ սովորեն դպրոցում, չեն կարա վատ պահվատ ունենան իրանց կյանքում, այդ ամեն ինչ, այդ ամբողջականությունը դա ինձ տվել է Վալերի Հարությունովը։ Միանշանակ հետո գալիս է արդեն քո տարիների փորձը, քո զգացողությունը, քո մոտեցումը գումարվում է այն դպրոցին, որը որ դու գրել ես, գրում ես ու ստացել ես։ Ասենք նաև հանդիսատեսի մասին, ինչպես դուք նաև եղել եք արտերկրում, ինչպիսին էր հանդիսատեսի տարբերությունը, այսինքն հայ հանդիսատես կլինի ֆրանսիացի, կլինի օտարերկրացի, արդյոք տարբերություն կա, եւ կա ինչպես նաև լորեցի հանդիսատես եւ այլ տարբերությունների մասին ասենք, որն է ավելի ջերմ եւ ընդունված։ Ռաֆայել ջան, նախ հպարտ եմ, որ ես լորեցի վանաձորցի, աշխարհի որ ծայրում գտնվում ես, որտեղ գտնվում ես, դակում ես խոսում, դրան էլ ասում շնորհակալ եմ։ Լորեցի հանդիսատեսը շատ խստապահանջ ու շատ բարձր մակարդակի հանդիսատես մենք ունեցել ենք, ու կուզեմ ունենանք այդ հանդիսատեսը, ու դրան ունենալու միակ պայմանը հանդիսատեսին որակյալ երկերաշխություն մատուցելը։ Այսինքն այդ հանդիսատեսը նաև ձևավորվում է քեզանով, կատարողով։ Փառք Աստծո, մեր բոլոր կատարումներին
արժանացել ենք հանդիսատեսի ջերմ ծափահարություններին, իսկ ինչ թե հիմա Երևանում, եթե կատարում է կարողանում է հանդիսատեսի ներսում ինչ-որ բան փոխի, իսկ թե ազգությունը կապ չունի, տեղը կապ չունի, կարժանանաս այդ ծափերին, կարժանանաս այդ գովեստի խոսքին։ Շնորհակալություն, եւ քանի որ եթեն ունի իր կանոնները եւ մենք արդեն պետք է կամաց-կամաց ձեր հապակենք, ուզում ձեր խոսքը հղեք մեր հերոստատիտողին, սկսենք Լիլիթից, ինչ կմաղթես մեր հերոստատիտողներին։ Հերոստատիտողին կմաղթեմ նախ առաջինը սովորել, որովհետեւ ապագայի համար դա ամենակարևորներից է։ Դա սկսում է փոքր տարիքից, պետք է սովոր, որպեսզի արդեն առաջ գնալ ու ստեղծել քո մասնագիտությունը։ Ինչպես ասում ենք, սովոր, ժամանակ այո։ Էլեն ջան, դուք ինչ կարող եք։ Հերոստատիտողին մաղթում եմ զբաղվել իրեն սիրած գործով և մղվել դեպի առաջ, չթողնելով այն, քանի որ ապագան կարևոր է և մեր պետությանը պետք են լավ մարդիկ այդ գիտելիքով։ Եվ պարոնովանցյան, դուք ինչ կմաղթեք մեր հերոստատիտողներին։ Հերոստատիտողներին և հայազգին առաջինը կմաղթեմ խաղաղություն, կցանկանամ ասուս։ Կմաղթեմ, որ ոչ մի պարագայում հեռու չմնան ազգային արժեքներից, պահպանենք մեր ազգային ինքնությունը, հավատարիմ մնանք մեր ազգային արժեքներին և նպաստենք մեր հայ ժողովրդին և Հայաստանի կայացման ու զարգացմանը։ Վստահ եմ, որ ամուր քայլերով ամենքս մեր մասնագիտության մեջ հավատարիմ լինելով այդ նշածներից կունենանք շատ սիրուն ու լավ Հայաստան։ Շնորհակալություն ձեզ, նորանոր հաջողություններ ենք ցանկանում, նորանոր մրցույթներ, փառատոններ և անպայման հաղթանակած վերադառնաք, որը իսկապես կասկածում։ Եվս մեկ անգամ սիրելի հերոստատիտողներ, հիշեցնում ենք, մեր տաղավարում է Վանաձորի Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի դասախոս, օպերային երգիչ, ինչպես նաև Voice երգի ստուդիայի հիմնադիր և ղեկավար Վարազդատ Հովանիսյանը և Սաներ Լիլիթ Բադալյանը և Էլեն Ավաքյանը։ Շնորհակալություն հաջելի հարցազրույցի համար։ Շնորհակալություն այնպես։ Մնացեք Ֆորտունայի հետ, սիրելի հերոստատիտողներ։